Շարունակ ենք, այո, մեր բանակը մենք ինչու լավ համալրված չէ, մենք համալրված ենք շատ լավ, եւ եթե համալրված չլինենք, այսօր ուրեմն չէ լինի զինադատարանը, բայց դրամահավաքը ինչի համար է, գումար են հավաքում, որպեսզի զինամթերք դա մեր ժողովրդի, ոչ, դա օգնություն է ազգաբնակչությանը, զինվորների ընտանիքի, ոչ թե բանակի, դա ախուրն օգնություն է, որ մեր ժողովրդի սրտի ցանկությունն է, որովե մենք դեմ ենք որպես իշխանություն, որտեղ մենք այդ հնարավորությունները ունենք եւ մենք կարող ենք անել դա։ Այսինքն բանակի հաստատումները շատ ավելի կարող որովե մեկի կամքին ինչ որտեղ խանգարել, խոչընդոտել, որ ինքը ցանկությունն ունի սրտած օգնի։ Նո Գյումրիից նորես որ գալիս էի Գյումրի, 2-3 մեքենա էր գնում Բեռնատար, օգնություն էր գրած Գյումրիից։ Հիմա մենք ոչ ենք խնդրել որ իրենք կան, իրենց ցանկությունը դրամալու շնորհակալ ենք։ Պետական միջոցները ավելացնենք, ինչքան անհրաժեշտ լինի, մենք այդ միջոցները ունենք։ Մենք ցանկանում ենք տղաներին հետ բերել, մենք կանգնենք առաջի գծում 19-20 տարեկան տղաները, թող մեր թիկունքի կանգնեն, մենք զովենք, թող իրենք մեր թիկունքի կանգնեն։ Մենք այնպես պիտանում որ ոչ մեկը չզովի։ Չէ, մենք կանգնենք թիկունքում, մեզ մի ամսվա մեջ կանգնենք թիկունքում, առաջի գծում։ Մենք կամավորներ, ովքեր իրենք հետևի գծում կանգնեն։ Ձեր կարծիքը հայտնենք, որ մենք կանգ առաջի գծ, իրենք մեզնից մի մետր հեռու կանգնեն։ Փոխանցում ենք պաշտպանության բանակի ղեկավարությունը։